Ցուցակը 7 գոլով, մինչև այդ Իվայլո Դիմիտրովն էր մի անձնագլխավորում, բայց Դեսիրեն հավասարվեց եւ Իվայլո Դիմիտրովի հետ միասին, այսպես ասենք, գլխավորում են։ Ռմբարկուների ցուցակը 3-րդ տեղում Ալիու Իսանը նույն լորից 5 գնդակի խփել։ Ամփույթ գործեց։ Նետումը կար։ Վտանգավոր է գրում լորին, արված։ Բրկեց դրությունը Արամ Ավակյանը, պաշտպանը միասին եւ գոլ։ 1-0 շատ արագ լորին բացում է Անտիպան Հաշիվը։ Անհասկանալի գործեցին Բանանցի ֆուտբոլիստները, կար կորավ Լորի համար, այսինքն տեսեք, Արամ Հայրապետյանը փրկում է դրությունը եւ ինչ են անում այստեղ պաշտպանները։ Փոխանակ շատ վստահ խաղան, փակեն արվացի ճանապարհը 33 համարի մարզաշապիկով Իլիա Գուլտյայևը, կենտրոնական պաշտպանը, ինչպես է գործում, շատ անփույթ ուղակի բացեց դարպասները եւ հրավիրեց, որպեսի Լորի ֆուտբոլ նշեց, որ ձմռանը այս գրոից հետո կշարունակեմ, Բանանցը գրում է արված դարպասին, անաճող եւ թույլ արված էր։ Եսեք առաջին խմբում նույնպիսի վստահությամբ գործում է նաեւ բարձրագույն խմբում, իսկ ça նշանակում է, որ այդ որակով ակումբ ենք ստացել, թիմ ենք ստացել, հերվից արված է հետևում Բանանցի կատարմամբ, շատ որակով եւս մեկ թիմ համալրեց Հայաստանի առաջնությունը, ֆուտբոլիստների չկարողացավ անցնել։ Գերեցիկ խաղարկում էր Բանանցի կատարմամբ, Սոլոմոն Ուդոյի մե բարձրից փոխանցում, պետք է դուրս գար դարպասապահ, մի պա կարծես փորձեց Կոնովը պատի մեջ ներխուժած ֆուտբոլիստերի համար, հերվից արված ներողություն ուժեղ արված Դեսիրեի կատարմամբ։ Այս գրոից հետո կշարունակեն, Ֆուսեյնի չարվածեց, Ֆուսեյնի ներվից հիմա արված Գոչուկ ուի կատարմամբ շեղեր եւ թույլ, սոփայության համապատասխան այստեղ ֆուտբոլիստներ չի տեսնում, դա ամենևին էլ չի խոսում այն մասին, որ չի վստահում տեղի ֆուտբոլիստերին, հերթական գրոհ արված էր կատարում Ջոնել Դեսիրեն։ Իհարկե վատ է, որ եկել խաղադաշտ հետեւյալ կազմով Ալեքսանդր Կոնովը դարպասում էր, համար 1-4 պաշտպաններ, նանակվամ է Անտվի համար 2 գործում է աչից, Ձախից Դեուդոսը համար 15 եւ կենտրոնում Անանմեսը համար 6, Արտյոմ Խաչատուրով համար 18-նա թիմի ավակն է, Իբրահիմ Ֆուսեյնին համար 30 եւ Ուգոչուկու Իվուն համար 17 հենակետայինների զույգն են կազմել, 3 կիսապաշտպաններ աչից Վիգեն Ավետիսյան համար 8, Ձախից Ումարու Ինուսը համար 26 եւ Հասարովակի գնդակը Հակոբ Հակոբյանը, եթե չեմ սխալվում, Ֆուսեյնի ոտքի տակից Այվազյան աչեզրում է։ Բանանցի ավակը գեղեցիկ արված փոխանցում էր սա Կոնովը վերջին եւ Ադամու Աբդուլլահին շարունակի պայքարը, եւս մեկ բարձրից փոխանցում եւ գոլ, անսպասելի գոլ էր սա Լորի համար, Վալմերսոն Գարսիան է դառնում գոլի հեղինակ, 1-1 Արեցին Բանանցի ֆուտբոլիստները, եթե չի էր բավականացնում որակը կոնկրետ փոխանցումների, ապա համառությունը իր գործն անում է։ Եվս մեկ անգամ տեսնենք, 2 պաշտպաններ ցատկեցին, ինչի հաշվին հետաքրքիր է իմանալ, ինչ է ասել Ֆայզուլին, եթե կարող էին այսպես գործել 2 հենակետայինները Բանանցի, ապա ինչ շուտ գործեցին առաջին խաղակեսում։ Գնդակը, այս սա է խնդիրը։ Աբդուլլահի արակ, Աբդուլլահին մտավ Տուգանային հրապարակ, Անան Մեսա 11 մետրանոց է բերում իր թիմի դարպասին, գնաց սա հանկմամբ դեպի Բանանցը, Սուլիչը կա, Ալմերսոն եւ գոլ, 2-1 տեղում մնաց, տեղում մնաց Ալեքսանդր Կոնովը։ Նորից ենք տեսնում կրկնապատկերը, Մարմնով խապեց Կոնովին, 2-1 Բանանցը հաշվի մեջ առաջ է անցնում ակումբի մոտ, այն որ Լորի գործողությունները, Լորի հայտնվել առաջնությունը, վտանգավոր է եւ 2-2 գրանցում է արդյոք դարպասի գրավումը։ Ոչ, Սուրեն Բալյանը չի գրանցում,
Deudosain. Ivo. Arvats etevets. Arman Makarchani Katarman for Hamar. Adzerantus Senarov entanum petke Arvats Katarel Kareli. Կորցրեց, պա, Բարեղամյանը արված և գոլ 3-1, կարծես կորել էր, պա, արվացելու, բայց գտավ այն կարևոր, պա, և արվացեց իշպիսի գերազանց, արված էր. Արկեն ընթանում, հերվից արված, անհաջող արված էր. Այսպեսի պաստարով գրեթե միշտ երկրպագուները ունում են բոլոր խաղերին լորի և վերջ Սուրեն Բալյանը սուլում է, հանդիպումը, ավարդում է բանանցը, մրցակցի հարկի տակ։